հանրային ռադիոյի ուղիղ եթերում այսօր լրատվական ծրագիրը։ Նախ օրվանորությունների մասին համառոտ։ Հեռու չէ այն օրը, երբ Ալիևը կհայտնի դատապարտյալի աթոռին։ Հանդիպում Արցախի ազգային ժողովի նախագահի հետ։ Քաղաքացիական միացյալ Դաշինք կուսակցության ներկայացուցիչները հանդիպել են միասնական հայրենի կուսակցության նախագահի հետ։ Ռազմահայրենասիրության երիտասարդության սպորտի և զբոսաշրջության նախարարն ընդունել է ազգային ժողովի մի խումբ պատգամավորների։ Արցախում կորոնավիրուսի ծապակինվել է ևս 3 քաղաքացի։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակվելու 596 նոր դեպք։ Այժմ այս և այլ իրադարձությունների մասին մանրամասն։ Ադրբեջանի բռնապետ Իլհամ Ալիևը հերթական անգամ խոհանոցային մակարդակի պնդումներ է կատարել Արցախի ընտրությունների, կառավարման համակարգի և Հայաստանում տեղի ունեցող տարբեր զարգացումների մասին։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Խանական մեթոդով գահ ժառանգած և ամենահակաժողովրդավարական մեթոդներով իշխանությունը պահպանող անձն այնքան է կտրվել իրականությունից, որ իրեն իրավունք է վերապահում արհամարանքով խոսել Արցախի ժողովրդավարական ընտրությունների մասին, նշել է Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահի խոսքով մեկ այլ զավեշտալի դրվագ է Ալիևի անդրադարձը կոռուպցիային ու Հայաստանի միաէթնիկության այն դեպքում, երբ հենց ինքը թաթախված է տասնյակ միլիարդ դոլարների հասնող կոռուպցիոն սկանդալներում և հայտնի է ազգային փոքրամասնությունների հանդեպ իրականացվող զանգվածային բռնաճնշումներով, իսկ իր արհեստածին պետությունը հայության նկատմամբ կատարած ցեղասպանական գործողություններով։ Համոզված եմ, հեռու չէ այն օրը, երբ իր գործած հանցագործությունների համար Իլհամ Ալիևը կհայտնվի դատապարտյալի աթոռին։ Նրան չի հաջողվի խուսափել պատասխանատվությունից և լվանալ գողացած միլիարդավոր նավթադոլարները, եթե անգամ այդ պատրվակով պատերազմ հրահրի։ Facebook-ի իր էջում գրել է Արայիկ Հարությունյանը։ Ադրբեջանն Արցախի նախագահի երթմնակալության օրերին փորձեց ինչ-որ բաներ անել, բայց պաշտպանության բանակը լրիվ այլ պատրաստականություն ցույց տվեց։ Այս մասին ասել է Հայաստանի ազգային ժողովի ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննի չանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Հակառակորդը պետք է հասկանա, որ մեր զինված ուժերն ունի ձեռքբերումներ թե սպառազինության, թե կառավարելիության, թե որակի, ասել է նա։ Անդրադառնալով ապրիլյան պատերազմի ժամանակ սպառազինության խնդրին, Անդրանիկ Քոչարյանն ասել է. «Նույնիսկ ժամանակից շուտ այդ թեմայով մենք ասել ենք, որ դիրքերում սպառազինության պրոբլեմ պաշտպանության բանակը չի ունեցել, ոչ էլ վառելիքի ու սննդի պրոբլեմ. Վստահաբար կարող եմ ասել, դա արձանագրենք, մյուս խնդիրները թույլատրելիի սահմաններում կներկայացնենք հասարակությանը»։ Արցախի պարլամենտականների ասոցիացիա հասարակական գազմակերպության նախաձեռնությամբ այսօր տեղի ունեցել հանդիպում ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանի հետ։ Ազգային ժողովի խոսնակը բարձր է գնահատել ասոցիացիայում ընդգրկված անդամների դերը երկրի պետականաշինության գործում, նշելով, որ հենց նրանք են եղել Արցախյան շարժման առաջամարտիկներն ու նվիրյալները, որոնց ակտիվ և արդյունավետ գործունեության շնորհիվ ամուր հիմքերի վրա է դրվել երկրի զարգացումը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Ղարաբաղյան հիմնախնդրին, հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին և երկրի անվտանգությանը վերաբերող հարցեր։ Այսօր հրավիրվել են ազգային ժողովի հայ հեղափոխական դաշնակցություն, ազատ հայրենի ԿՄԴ և Արցախի ժողովրդավարական կուսակցություն խմբակցությունների նիստեր։ Խմբակցությունները հանդիպել են գլխավոր դատախազի Թեկնածու Մհեր Աղաջանյանի հետ և քննարկել նրա թեկնածության հարցը։ Հիշեցնենք, որ գլխավոր դատախազի պաշտոնի համար նախագահ Արայիկ Հարությունյանն օրեր առաջ ազգային ժողովի քննարկմանն է առաջադրել Մհեր Աղաջանյանի թեկնածությունը։ Հունիսի 4-ին ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարար Սամվել Շահրամանյանն ընդունել է Հանրապետության ազգային ժողովի գիտության, կրթության, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամներին հանձնաժողովի նախագահ Արամ Հարությունյանի գլխավորությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ռազմահայրենասիրական նախագծերի մշակման ու դպրոցական ծրագրերում դրանց կիրառմանը վերաբերող հարցեր, երիտասարդության, մասնավորապես հասարակական կազմակերպությունների գործունեությունն առավել արդյունավետ դարձնելուն միտված համագործակցություն։
Անդրադարձ է կատարվել նաև սպորտաձևերի համաչափ զարգացմանը, մարզիկների խրախուսմանը։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովի անդամները հանդես են եկել առաջարկություններով։ Նախարար Սամվել Շահրամանյանը համագործակցության պատրաստակամություն է հայտնել և հավաստիացրել, որ բարձրացված խնդիրներին հնարավորինս սեղմ ժամկետներում համապարփակ լուծումներ են տրվելու։ Շահումյանի շրջանում շարունակվում են գարնանացանի աշխատանքները, հեռախոսակապով հաղորդում է շրջանում մեր արտասիկային թղթակից Թամար Գրիգորյանը։ Շրջանի 305.8 հեկտար վարելահողից, որի հիմնական մասը գտնվում է Ակնաբերդ համայնքում, 2020 թվականի վերքահավաքի համար նախորդ տարի կատարվել է 152.5 հեկտար աշնանացան հացահատիկի ցանք։ Մեծ զրույցում տեղեկացրել շրջանի վարչակազմի աշխատակազմի գյուղատնտեսության և հողօգտագործման բաժնի գլխավոր գյուղատնտես Ռուզաննա Գրիգորյանը։ 2019 թվականից շրջանի Ակնաբերդ համայնքում գործում է ոռոգման ջրի համակարգ, որի շնորհիվ համայնքի 119 հեկտար վարելահողեր դարձել են ջրովի։ Համակարգի շնորհիվ հողօգտագործողները կարող են զբաղվել ինչպես հացահատիկային մշակաբույսերի, այնպես էլ բանջարաբոստանային, կերային, տեխնիկական մշակաբույսերի, խաղողի և պտղատու այգիների բազմամյա տնկարկների մշակությամբ։ Ըստ մեր զրուցակցի, շրջանում հունիսի 4-ի դրությամբ կատարվել է 21.7 հեկտար կարտոֆիլի, 10.3 հեկտար հատիկանդեղեն մշակաբույսերի, 7.4 հեկտար եգիպտացորենի, 11 հեկտար հաճարի և 22.4 հեկտար բանջարաբոստանային կուլտուրաների ցանք։ Ընդհանուր առմամբ կատարվել է ընդամենը 72.8 հեկտար գարնանացան և աշխատանքներն ընթացքի մեջ են։ Գյուղատնտեսության նախարարությունից շրջանը ձեռք է բերել 1740 կիլոգրամ կորնգանի, 50 կիլոգրամ արբույտի սերմ, որը տրամադրվել է ավելի վաղ հայտ ներկայացրած հողօգտագործողներին։ Շրջանում չոր և խոտածածկ տարածքները, անտառները, հացահատիկային մշակաբույսերի տարածքները հրդեհներից պաշտպանելու և անկորուստ վերքահավաք կազմակերպելու նպատակով իրականացվել են հակահրդեհային անվտանգության մի շարք աշխատանքներ։ Շարունակ մենք լրատվությունը։ Կրթության, գիտության և մշակույթի նախարարությունը միջոցներ է ձեռնարկում 2020-21 ուսումնական տարում տարրական ուղղակի ուսուցումը կրթօջախներում կազմակերպելու ուղղությամբ։ Վաննովիկովի անդրադարձը։ Արցախի կրթության, գիտության և մշակույթի նախարարությունը աշխատանքներ է տանում առցանց տարբերակով դասերի համար անհրաժեշտ գիտելիքներով ու գործիքակազմով ուսուցիչներին վերազինելու ուղղությամբ։ Այս մասին ասել է նախարար Լուսինե Ղարախանյանը, միաժամանակ հույս հայտնելով, որ նոր ուսումնական տարում կորոնավիրուսային համավարակն այնպիսի ընթացք չի ունենա, որպեսզի կրկին առցանց ուսուցման անցնելու կարիք զգացվի։ Տեղի է ունենալու վերապատրաստումներ առցանց, որի արդյունքում մենք սեպտեմբերի 1-ին չենք ունենա առցանց ուսուցման գործիքակազմին չտիրապետող որևէ ուսուցիչ։ Նախարարությունը սկսել է քայլեր ձեռնարկել նաև տեխնիկական համապաստան միջոցներով աշակերտներին, նաև այն ուսուցիչներին, որոնք չունեին, զինելու համար։ Մենք հույսեր ենք փայփայում, որ սեպտեմբերի 1-ին համավարակը այնպիսի ընթացք չի ունենա, որ մենք առցանց ուսուցման անցնենք, բայց սեպտեմբերի 1-ին մենք կլինենք զինված և համապաստան գործիքակազմով և առցանց հարթակներին տիրապետող ուսուցչությամբ։ Այս ուղղությամբ քայլեր կոնկրետ արվում են։ Կրթության, գիտության և մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանի խոսքով, ըստ այդմ, ներկայումս աշխատանքներ են իրականացվում նախակրթարանների և տարական ուղղակի ուսուցումը կրթօջախներում կազմակերպելու համար։ Ես համարձակվում եմ ասել, գյուղաբնակ վայրերի դպրոցները, որտեղ սակավակազմ են, դպրոցները, դասարանները անպայման կենթանի շփմամբ են լինելու, ինչպես ցույց է տալիս վերլուծությունը, հնարավոր չէ կազմակերպել տարական ուղղակի ուսուցումը առցանց ուսուցման։ Մենք մեխանիզմներ ենք հիմա մշակում, ինչպես կազմակերպել նախադպրոցական հաստատությունների, նախակրթարանների և տարական ուղղակի ուսուցումը, որը պետք է լինի անպայման կենթանի շփմամբ։ Անհնար է այս ուղղակը։ Ես մտածում եմ, որ միջին ուղղակը ևս պետք է կենթանի շփմամբ լինի։ Ինչ վերաբերում է ավագ դպրոցին, ապա ըստ նախարարի պայմանավորված համավարակի ազդեցության աստիճանով հնարավոր է ուսումնական գործընթացը կազմակերպել նաև առցանց տարբերակով։ Դուք լսում եք լուրեր։ Ստեփանակերտի փողոցներում արհեստական անհարթությունների տեղադրումը շարունակվում է։ Նախատեսված աշխատանքների մեծ մասն արդեն արվել է։ Յուլիա Վանյանի ռեպորտաժը։
Ազատամարտիկների Թումանյանի Սասունցի Դավթի Ադմիրալ Իսակովի անվան փողոցներ, սրանք են մայրաքաղաքի առավել ծանրաբեռնված փողոցները եւ ճանապարհային երթևեկությունն ավելի անվտանգ դարձնելուն միտված արհեստական անհարթությունների տեղադրման գործընթացը հենց այս փողոցներից է մեկնարկել։ Ոստիկանության ավագ տեսուչ ինժիներ Արսեն Խաչատրյանի խոսքով, մայրաքաղաքում անվտանգ ճանապարհային երթևեկություն կազմակերպելու եւ ճանապարհատրանսպորտային պատահարներից խուսափելու, ինչպես նաեւ վրայերթերի բացառման կամ դրանք նվազագույնի հասցնելու նպատակով, մայրաքաղաքի կենտրոնական, դպրոցամերձ եւ մանկապարտեզների ճանապարհահատվածներում նախատեսվել է իրականացնել արհեստական անարդությունների տեղադրման աշխատանքներ, դրանք համատեղելով հետիոտնային անցումների հետ։ Ճանապարհային ոստիկանության վերլուծությունների համաձայն հիմնականում ընտրվել են այն տեղերը, որտեղ լինում է վրայերթեր։ Մեծ զրույցում Արսեն Խաչատրյանն ասաց, որ նախատեսված 26 անհարթությունից 19-ն արդեն տեղադրվել է։ Անհարթությունների տեղադրմանը հետևելու է այդ փողոցների ճանապարհային նշաներով եւ գծանշումներով կահավորումը։ Ասֆալտապատման աշխատանքները իրականացվում են Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության պատվերով, իսկ ճանապարհային նշաների եւ գծանշումների աշխատանքները կիրականացվեն Ստեփանակերտի քաղաքապետարանի հանձնարարությամբ։ Մեր տեղեկություններով արդեն իսկ կատարվում են ճանապարհային նշաների ձեռքբերման եւ տեղադրման աշխատանքները։ Արհեստական անհարթությունները տեղադրվում են միջազգային չափանիշներին համապատասխան, վստահեցրեց ոստիկանության ավագ տեսուչ ինժիները։ Արհեստական անհարթությունները կատարվում են միջազգային ստանդարտներին համապատասխան, մեր Արցախի Հանրապետության կառավարության որոշման համապատասխան, դրանց բարձրությունը միջև 7 սանտիմետրն է, լայնությունը 6 մետր, արհեստական անարդյունը ամբողջությամբ 6 մետր, այսինքն հետիոտնային անցումը 4 մետր, իսկ մեկական մետր նախատեսվում է թեքահարթակները։ Նրա փոխանցմամբ թե բնակիչները եւ թե վարորդները դրական են գնահատել այս փոփոխությունը, եւ չնայած աշխատանքները պլանավորելիս ճանապարհային ոստիկանությունը փորձել է հաշվի առնել եւ փողոցների ծանրաբեռնվածությունը եւ մոտակայքում երեխաների կուտակումների հավանականությունը, այնուամենայնիվ բնակիչները նույնպես կարող են իրենց դիտարկումներն ու առաջարկներն անել։ Քաղաքացիների իրավունքն է դիմեն իրենց մտահոգող կամ իրենց կարծիքը արտահայտելու, եւ դրա հիման վրա կատարում է համապատասխան քննարկումներ թե ճանապարհային ոստիկանության, թե Ստեփանակերտի քաղաքապետարանի համապատասխան մասնագետների կողմից, եւ եթե համապատասխանում է այդ տեղանքը նման արհեստական անարդության տեղադրմանը, միանշանակ տեղադրում։ Աշխատանքները մեկնարկել են մայիսի կեսերին, Արսեն Խաչատրյանի գնահատմամբ դրանք կավարտվեն նախատեսվածից շուտ, առաջիկա օրերին։ Յուլիա Վանյան, այսօր։ Եթերում լուրերի թողարկումն է։ Հանրապետության առողջապահության նախարարությունից հայտնում են, որ նոր կորոնավիրուսային վարակը հաղթահարել է եւս 3 քաղաքացի։ Առ այսօր հիվանդությունը հաստատվել է 57 քաղաքացու մոտ, որից 31-ն արդեն առողջացել են, 26-ի առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Մեկուսացված է 69 քաղաքացի, ընդհանուր թեստավորումների քանակը 1131 է։ Այսօր վաղ առավոտից Սան Մաքրում կազմակերպության կողմից 2 ջերցան մեքենաներով քլորի լուծույթով ախտահանման աշխատանքներ են իրականացվել Վաղարշյան, Հուրունց, Վազգեն Սարգսյան, Արթուր Մկրտչյան, Ազատամարտիկների, Մաշտոցի եւ այլ փողոցներում։ Տեղեկատվական շտաբի փոխանցմամբ այդ աշխատանքները կշարունակվեն նաեւ առաջիկա օրերին։ Հայաստանում այսօր ժամը 11-ի դրությամբ կորոնավիրուսով վարակվելու 596 նոր դեպք է գրանցվել։ Այս մասին հայտնում է Հայաստանի առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Վերջին տվյալներով ապակինվել է 3513 անձ, վերջին մեկ օրում 45 հոգի, մահացել է 183 հիվանդ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ հիվանդի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդություն պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 69 է։ Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի տեղեկացմամբ ներկայումս կա 418 ծանր և 81 ծայրահեղ ծանր վիճակում գտնվող քաղաքացի։ Մենք պետք է արձանագրենք, որ ոչ մեկը անկախ տարիքից, սեռից և որևէ կարգավիճակից ապահովագրված չէ կորոնավիրուսի դրական ելքով։ Մենք մեր մտածելակերպը պետք է հարմարեցնենք այդ նոր իրողություններին, նաև նայենք մեր շուրջ բոլորը, ասել է Արսեն Թորոսյանը։ Նա նշել է, որ չեն ակնկալում, որ մեկ ամսից կորոնավիրուսով հիվանդների թիվը հասնելու է 0-ի, բայց ակնկալում են ունենալ մի վիճակ, երբ բոլորը կարողանալու են ստանալ պատշաճ բուժօգնություն։
Հայկական, բելգիական եւ ֆրանսիական համատեղ արտադրության երբոր կամին հանդարտվի ֆիլմը, որի ռեժիսորն է Նորա Մարտիրոսյանը, ընդգրկվել է Կաննի միջազգային 73-րդ փառատոնի մրցութային ծրագրում։ Ընդհանրապես այս եզակի հաջողությունը գրանցվել է երկարատև տեխնաժանո պրոֆեսիոնալ լուրջ աշխատանքի արդյունքում, թե հայկական, թե մասնակից մյուս պրոդյուսերական թիմերը հսկայական ծավալի աշխատանք են իրականացրել, նշված է կինեմատոգրաֆիստների միության հաղորդագրության մեջ։ Ֆիլմն Արցախյան թեմայով է, մեսավալի նկարահանումներ են իրականացվել Արցախում։ Մահացել է Արցախցի 25-ամյա ապագա ուռուցքաբանը, ով տառապում էր քաղցկեղով։ Քո մասնագիտությամբ ու նվիրումով քանի կյանքեր պիտի փրկեիր, բայց ամեն ինչ մնաց կես ճանապարհին։ Ցավակցելով Սաթենի Սաֆարյանի հարազատներին, Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահ Արայիկ Արությունյանը. Սիրելի Սաթենիկ, քո հարազատների ցավը բոլորինս է, քանի որ բոլորս քեզ հետ պայքարում էին կյանքիդ համար։ Քո մասնագիտությամբ ու նվիրումով քանի կյանքեր պիտի փրկեիր, բայց ամեն ինչ մնաց կես ճանապարհին։ Դու միացար լեգենդար ազատամարտիկ եւ հրամանատար հորդ Սամվել Սաֆարյանին, ով իր մտաղ կյանքը դրեց հայրենիքի զոհասեղանին, հանուն քեզ, հանուն բոլորիս, ննջիր խաղաղությամբ, գրել է Արցախի նախագահը։ Այժմ եղանակի մասին։ Ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական անպամացություն, որվա երկրորդ կեսին կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ, վարկյանում 3-ից 8 ամպրոպի ժամանակ 15-ից 20 մետր արագությամբ հարավարի մթնամի, օդի ջերմաստիճանը հովտային շրջաններում գիշերը 11-ից 16, ցերեկը 25-ից 30, նախալեռնային շրջաններում գիշերը 8-ից 11, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։